Ոչ միայն իշխանություն էլ, մենք ամբողջ մեր ժողովուրդը, ասեք, ինչ դասերակալել։ Մենք հասկացանք, որ պետք է մենք լինենք միասնական, որպեսզի նման բաներ չկրկնվի, ուժեղացնենք մեր բանակը, ուժեղացնենք թե սպառազինությամբ, թե արդեն ահագին փոփոխություններ է կատարվում բանակում, եւ պետք է ուժեղացնենք բանակը, բայց այսինքն ամեն անգամ բացի բայց չասենք, թե ինչ ձեռք բերեցինք, ինչ արեցինք, պետք է մենք թողնենք բանակը, քանի որ ինքը գաղտնի է ամեն ինչը, պետք է կարողանանք սպասենք մինչև վերջնական ավարտը։ Կորցրածը պիտի հետ բերեն, թե պիտի համակերպվեն։ Եթե ինձ եք հարցնում, ես այդ դրան համաձայնում եմ, որ մենք պետք է հետ բերենք, ոչ թե իմիգվանից քորանք, թե հետ բերենք, այդ սուսուփուս պետք է ոնց որ իրենք 94 թվականին պարտվեցին եւ անցավ 25 տարի, իրանք հետ վերցրեցին։ Իմ իր մենք պետք է այդ դուք պետք է աշխատեք այնպես անեք, որ սենց հարցեր չտակ, հետ ենք բերելու թե չէ։ Իհարկե մենք իրենք մեր ազատագրական միրոպե, իհարկե մենք մեր տարածները կորցրել ենք, պետք է հետ բերենք, դրա համար մեզ ամբերություն ա պետք եւ համախմբել ա պետք։ Իսկ մենք աշխարհին ասում ենք, որ օկուպաց խաչակության ներողություն, մենք աշխարհին ասում ենք, որ այդ տարածքները թշնամին օկուպացրել են, իհարկե ասում ենք։ Մաքի ամբիոնից այնակ Նիկոլ Փաշինյանը չասեց, որ գոնե Հադրութն ու Շուշին գրավ։ Այսինքն դու մտածում ես, որ ինքը պետք է ասեր, հա՞։ Չասեր։ Ասեր, հա՞։ Չասեր։ Չէ, ասեր, դու մտածում ես ասեր։ Չասեր, բան։ Չէ։ Ինչու՞։ Որովհետև։ Ինչու՞ որովհետև։ Չպետք է ասվեր, այդ ամբիոնը չպետք է ասվեր, պետք է սուսուփուսք ու կորցնանես։ Անում ենք, բայց այդ ուղղությամբ։ Տարածաշրջանային խաղաղության մասին է խոսում, այդ դեպքում ինչպես կարող է ազատագրել այդ տարածքները, ինչպես կարող են ազատագրել Շուշին, եթե տարածաշրջանային խաղաղության մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք տարիներ հետո ինչ ենք անելու, այսօր չգնացինք ու Շուշի գրավեցինք, մենք պետք է գա ժամանակ, պետք է մենք կարողանանք զինվել, մենք կարողանանք պրոֆեսիոնալ բանակ ստեղծենք, այս ժամանակ արդեն հետագայի խնդիրա, թե ինչ կարող ենք անել։ Շնորհակալություն։